Անետարը այնա ինչ որ մենք աչքերով տեսնում ենք ամեն օր։ Դուք ովքեր որ առավելը սահում են ռայոնում, գյուղում, որտեղ որ բնակարան շատ հարուստ է, շատ գեղեցիկ է, ու շատ անսովոր է քաղաքի հետ համեմատած, հա։ Ուրեմն ձեզ մոտ ի՞նչ է, սարեր են, զորեր են, ծառներ են, հա, ու այդ ամեն ինչի հետ միասնական, ասենք ձեր տեսանկյունը, որ դուք նայում եք իրա։ Անկախնից դուք ըտեր եք ապրում թե ոչ, այդ ամեն ինչի այնքան գեղեցիկ է, որ մնումա ուղղակի մարդկային աչքը դա տեսնում։ Գեղեցկությունը ծառից է սկսվում, ծառից, սարերից, մարդկանցից, ինչու՞ չէ։ Եվ այդ ամեն ինչը իրանց մեջ ամփոփում է հենց պեյզաժ հասկացողությունը, որը որ համաշխարհային աշխարհի համաշխարհային կերպարվեստի մեջ շատ առավելագույն ժանր է, որպես այդպիսին, որտեղ ինքը մարդկանց տեսողական աշխարհն է լրացնում ու հարստացնում։ Դրա համար հիմա մենք փորձենք այսօր ծանոթանալ կերպարվեստի մեջի պեյզաժ հասկացողության հետ։